ինքը չգիտես ինչի վստահեր, որ մենք այդ տարի ու կեսա դաշտանային արյուն մենք քննարկում։ Ինքը ալամ աշխարի ու ռոլը գնա շատ հայտնի։ Ոնց կարա ինքը դիմադրի հայկանի ուների։ 100,000-ը արդի թեմա է փոխում։ Լալան, մեր բակի։ Կյանքում հրանտ չի դառնալ։ Որովհետև կրծքերը մեծ էր։ Դու անփորձ շատ սեքսուալ աղջիկ ես, դու 50 տարեկան պրոֆեսիոնալ բուժքուր ես։ Քեզ ենք վեկալում գործեր։ Քեզ խնդրում։ Եվ ավշո խնդրում աչք դեր, հա։ Ձեռները լվանում են, ձեռնոց են հագնում լուրջ, շպրիցը վեկալում են, բժիշկ կոսմետոլոգ։ Ոնց ինքը սկսի մտածել, որ միգուցե խնդիրը Իրանից չի։ Մի հատ 6000 դրամ է, 7000 դրամ է։ Մի հատ սպերմոգրամ է։ Չեք կարող ձերի վերցնեք այդ անալիզը։ Հիմա ես ֆեմինիստ խաղամ ստեղ։ Այդ աղջիկ Iron Man-ը ինքը նույն Tony Stark-ի ուղեղն է, նույն շարժուձևն է, նույն խոսալուձևն է, պրոստո ուրիշ կոստյումով։ Ուրիշ կոստյումով դաշտանունի։ Այս թեման վերջը քննարկեցին։